Մեկտեղել ջանքերը պատրաստել ավելի բանիմաց սպաներ։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանն ու Պոլիտեխնիկը հուշագրով ազդարարում են կրթական նոր ծրագրի մեկնարկը։ Ուսանողների, դասախոսների ակադեմիական փոխանակում, վերապատրաստում, կարճաժամկետ եւ երկարաժամկետ ուսումնառություն, մասնագիտական պրակտիկայի կազմակերպում։ Ռազմական գործը բարդություններով հանդերձ դինամիկ զարգանում է, պահանջում նորարար մոտեցումներ։ Ռազմական համալսարանի պետը նշում է, մեծ նվաճումների համար հրամայական է նաև կրթական ծրագրերում նոր ինժեներական հմտությունների կատարելագործումը։ Բարձր տեխնոլոգիաներում լինի արհեստական բանականություն, վիրտուալ իրականություն, թե մեկ այլ ուղղություն, հետազոտական բաղադրիչը պարտադիր է ունենալու տեխնոկրատ սպաներ։ Վերջնարդյունքում մենք պետք է մեր համալսարանի շրջանավարտները պետք է լինեն արհեստավար, ֆիզիկապես առողջ, ֆիզիկապես ուժեղ, բարոյական բարձր հատկանիշներ ունեցող, ժամանակակից տեխնոլոգիաներին տիրապետող սպաներ։ Ակադեմիական և գործնական պարապմունքների համար ինժեներական համալսարանը տրամադրել է բոլոր ենթակառուցվածքները համապատասխան սարքավորումներով։ Սովորում եմ Հրետանո ֆակուլտետում մասնագիտությամբ հրետանավորը։ Կուրսանտ Նարեկ Նազարյանը վերապատրաստման դասընթացի մասնակիցներից մեկն է։ Բարդ մաթեմատիկական հաշվարկներից մինչև դաշտում հրետանավորի գործողությունների մշակման հաջորդականություն, ճշգրիտ հաշվարկներով նշանակետի խոցում գլխավոր խնդիրն է։ Այսպիսի ծրագրերը ավելի շատ լավ օգուտ է տալիս ռազմական համալսարանի կուրսանտներին, հետագայում սպաներին, որպեսզի նրանք ժամանակի ընթացքում կարողանան սովորել, փորձ փոխանակել և ունենան այդպիսի հմտություններ, որպեսզի կարողանան աշխատել նորագույն ժամանակակից տեխնոլոգիաների հետ։ Ռազմական համալսարանի ուսումնական պլանով կուրսանտները խորքային ուսումնասիրում են մասնագիտական գործը։ Զուգահեռ տեխնոլոգիական նորարար կրթական ծրագրերի ուսուցումը թույլ կտա իրականացնել հետազոտական աշխատանքներ մագիստրոսական, թեկնածուական և դոկտորական ատենախոսությունների մակարդակում։ Ժամանակակից աշխարհը ապացուցել է, որ երկրների անվտանգությունը կախված է ուղիղ իմաստով այդ երկրում գեներացվող ինտելեկտից։ Եվ այս համագործակցությունը նպաստելու է կուրսանտների կրթության որակի բարձրացմանը, և մեր համատեղ համագործակցության արդյունքում մենք ամբողջությամբ պատրաստական ենք կիսվելու ենք մեր կրթական գործընթացի կազմակերպման նրբություններով։ Համալսարանների գործակցությամբ մասնակիցները կսովորեն նաև ճարտարագիտական նեղ ծրագրեր, կիբերամտանգությունից մինչև ինժեներական լուծումներ։ Կուրսանտները կտիրապետեն նաև ծրագրավորման շատ գաղտնիքների, որոնք պարտադիր են ռազմական գործում։ Վահե Դավթյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։